Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Civilnet-ի հետ հարցազրույցում հայտնել է, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական էսկալացիայի։ Նա ընդգծել է, Ադրբեջանի ամբողջ ռոպագանդան վերջին շրջանում խոսում է հնարավոր էսկալացիայի մասին և վերջին միջադեպը այդ պլանի մի մաս է կազմում։ Գրիգորյանը շեշտել է, այդ մասին են խոսում նաև միջազգային տարբեր պարբերականներ, հղում կատարելով նաև հետախուզական տվյալներին։ Ապրիլի 13-ին նախնական տվյալներով իրեն ամրակցված զենքից հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության նախարարության ենզորամասի զինծառայողներից մեկը։ Նրա առողջական վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մոտ 24 ժամ սպասելուց հետո այսօր զոհված զինծառայողների ծնողները հայտարարեցին, որ ավարտված են համարում իրավական դաշտում պայքարը և սկսում են քաղաքական ակցիաներ։ Նոր պաշտոնանկություններ Արցախում։ Արայիկ Հարությունյանի հրամանագրով Հունան Հայրումյանն ազատվել է Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալի պաշտոնից։ Վահրամ Պողոսյանն էլ իր դիմումի համաձայն ազատվել է Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ, նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնից։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները դեռ չեն այցելել Հայաստանում ձերբակալված Ադրբեջանի զինված ուժերի երկու զինծառայողներին։ Այդ մասին մեդիահաբի հետ զրույցում ասաց Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Կոմիտեի ներկայացուցիչները Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ գտնվում են երկխոսության փուլում, որի նպատակն է անհապաղ տեսակցության հնարավորությունը։ Տեսակցություն դեռ տեղի չի ունեցել, նշեց նա։ Մուրացյան հիվանդանոցային համալիրի թունաբանության և մանկական վերակենդանացման կլինիկայում ապրիլի 12-ին և 13-ին հոսպիտալացվել են տարբեր ընտանիքներից 7 երեխաներ։ Թունաբանության և մանկական վերակենդանացման կլինիկայի ղեկավար Մարինե Գրիգորյանի փոխանցմամբ շմոլ գազի հետևանքով վատացել է նրանց ինքնազգացողությունը։